մենք պահանջում ենք, որ միջազգային հանրությունը ճնշում գործադրի Ադրբեջանի վրա, որպեսզի չոչնչացվի մեր պատմական ճարտարապետությունը, ժառանգությունը, մեր սեփականությունը, որը մնացել է Արցախում։ Սա է հիմնական մեսիջը այսօր ակցիայի և ներդրումը։ Վերադարձը դեռ չեն խոսում դրա մասին, բայց համենայնդեպս մենք դեռ պահանջում ենք, որ չոչնչացվի այդ ամենը, որովհետև Ադրբեջանը շատ լավ գիտի ինչ է անում, այսինքն իրենք ոչնչացնում են մեր այնտեղ ապրելու և մեր հայրենիք լինելու հետքերը, որպեսզի մենք ընդհանրապես չխոսենք վերադարձի մասին, այսինքն եթե քո տունը այնտեղ չկա, դու մի քիչ մտածում ես գնամ, թե չգնամ, իսկ եթե դու գիտես, որ քո տունը այնտեղ է, ամեն ինչ մնացել է այնպես, ինչպես մենք թողել ու դուրս ենք եկել, պարզվում է, որ մենք միշտ անընդհատ այդ հույսով ենք լինելու։ Հենց այդ հույսն է ուզում կոտրի Ադրբեջանը, և միջազգային հանրության այս լռությունը նպաստում է նրան, որ իրենք ինչ ուզում անում են հադրութում, որտեղ որ տարի շարունակ 6000 տարի երբևիցե ադրբեջանցի թուրք չի ապրել, հիմա մսկիթ են կարություն։ Այսինքն մեր լռությունը պարզ է, ժողովուրդը կոտրված էին, զբաղված են իրենց առօրյա հարցերով, բայց մենք պետք է այս խնդիրները անընդհատ պահենք սենց թեժ, որպեսզի ցավը նրանում է, որ միջազգային հանրության կողմից, թե Եվրոպայի, թե Ամերիկայի կողմից, անընդհատ այդ հարցերը շոշափում են, բայց չգիտես ինչու Հայաստանում ոչ հասարակությունը, ոչ իշխանությունները դրա մասին չեն խոսում։ Մենք պետք է ինքներս սկսենք պայքարել մեր իրանքների համար։ 3 տարի 20 թվականից հետո մենք անթար խոսում ենք դրա մասին, երբ որ դեռ հադրութը շուշին քարվաճարը քաշաթաղն են կորցրել, մենք արդեն ասում ենք ինչ է սпасելու, Արցախը ամբողջությամբ են կորցնելու, եթե մենք անընդհատ խոսենք հումանիտար խնդիրների մասին, եւ հասանք դրան, որ մենք պետք է մեր իրանքների մասին խոսենք։ Իսկ ակցիաները նախատեսվում են նաեւ կառավարության շենքի առջև։ Կառավարության շենքի առջևել են կարել 20 թվականից ի վեր շարունակ մենք ակցիաներ ենք անում, մենք ասացում ենք, ինչու՞ն է մեր խնդիրները, որ մեր խնդիրները ոչ միայն մեզ են վերաբերվում, այլ բոլոր հայերին, որովհետեւ Ադրբեջանի համար ոչ է տարածքը գոյություն ունի, այլ են հայերը, որտեղ որ ապրում են, այդ բոլոր տարածքները իրենք իրենցն են համարում։ Իսկ կարամի նաեւ ընդհանցքում դուք բարբերաբար ողքի ակցիաներ արեցիք այս գրասենյակի մոտ, ինչ որ օգուտ տվեցին ձեր այդ ակցիաները, որ հիմա այսօր կրկին եկել եք ՄԱԿ-ի մոտ։ Դե էլի եմ ասում, քանի որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները երբևիցե մեր ակցիաներին դուրս չեն վերաբերվել, մեզ հետ ոչ մի կոնտակտի նշույլներ էլ գոնե չկան, մենք չունենք հարթակ, որտեղ կարող ենք բարձրացնել մեր խնդիրները, դրա համար մենք ստիպված ենք այսպիսի ակցիաներով բարձրաձայնել մեր խնդիրների մասին, որպեսզի էլի եմ ասում, որպեսզի այս խնդիրները չմարեն, որովհետև երբ որ մենք խոսում ենք միջազգային հանրության ներկայացուցիչների հետ, իրենք անտակ ասում են ինչու չեք բարձրաձայնում ձեր խնդիրները, դրա համար մենք ստիպված ենք այս կերպ։